Հարգելի խորհրդարան, ձեզ եմ ներկայացնում տեղական ինքնակառավարման մարմիններում եւ հարակից օրենքների փաթեթներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Օգտագործելով ամբյոնը ուզում եմ եւս մեկ անգամ մի քիչ ավելի լայն եւ ընդարձակ ներկայացնել նախագծերը, որտեղ փոփոխություն ենք իրականացնում եւ նպատակը։ Գիտենք, որ նախագծերի ներկայացումը եւ մշակումը պայմանավորված է 2021 թվականի մայիսի 5-ին հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին եւ անձի ֆունկցիոնալության գնահատման մասին օրենքների ընդունումից հետո պայմանավորված այլ օրենսդրական փաթեթներում փոփոխություններ եզրութաբանական եւ հասկացությունների մակարդակում իրականացնելու անհրաժեշտությամբ եւ 1993 թվականից հաշմանդամների Հայաստանի Հանրապետությունում հաշմանդամների սոցիալական պաշտպանության մասին օրենքը փոխարինվեց երկու օրենքներով, որով որ Հայաստանի Հանրապետությունը իր դեռևս 2010 թվականին կոնվենցիոն ստանձնած պարտավորությունները վերջապես փորձեց ի կատարածել, մասնավորապես հաշմանդամության գնահատման այդ թվում, հա, բացի օրենսդրական ներպետական օրենսդրությունը միջազգային նորմերի սկզբունքներին համապատասխանացնելը, նաև պարտավորություն ուներ որոշակի փոփոխություններ իրականացնել, օրինակ հաշմանդամություն ունեցող անձանց գնահատման գործընթացում եւ բժշկական մոդելի կիրարկումից փոփոխության ենթարկվում է նաև հիմա գնահատման համակարգը, անձի ֆունկցիոնալության գնահատման համակարգը, որը որ բացառապես հիմնված է լինելու սոցիալական մոդելի վրա։ Եվ եթե հակիրճ փորձեմ ներկայացնել ինչից ուր ենք գնում, ապա պիտի ասեմ, որ ներկայումս գործող իրավակարգավորումներով մենք մարդուն սահմանում ենք հաշմանդամ քաղաքացուն երեխա կամ հաշմանդամ կարգավիճակ, հաշմանդամություն ունեցող անձի առաջին, երկրորդ, երրորդ խմբեր, ապա ապագայի փոփոխության տեսլականում, որը ուժի մեջ կմտնի 23 թվականի փետրվարի 1-ից, մենք գնահատելու ենք անձի ֆունկցիոնալության գնահատման սահմանափակումների աստիճան եւ այս դրամաբանությամբ արդեն իսկ ասացի, որ օրենքներում որոշակի համապատասխանեցնում են կարել։ Բացի այդ, փոփոխություն է նախատեսվում իրականացնել հենց անձի ֆունկցիոնալության գնահատման մասին օրենքում եւ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին օրենքում։ Լիազոր մարմնին վերապահում ենք, ուրեմն վերապահում ենք անձի ֆունկցիոնալության գնահատումն իրականացնող մասնագետների վերապատրաստման, վերակավորման եւ անձի ֆունկցիոնալության գնահատման մասնագետների վերապատրաստման կազմակերպման իրավասություն։ Բացի այդ, որոշակի շտկումներ ենք իրականացնում, օրինակ, անձի ֆունկցիոնալության գնահատման մասին օրենքում փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին օրենքով բժշկասոցիալական փորձաքննություն սահմանում ենք, թե որ պայմաններում պիտի իրականացվի, անցումային մոդել ենք առաջարկում։ Անցումային մոդելի իրականությունը զուտ պայմանավորված է նրանով, կյանքի կոչելով, որպեսզի ռեֆորմը ավելի կառավարելի եւ փուլային ներդրվի։ Այսինքն, մենք 23 թվականի փետրվարի 1-ից անձի ֆունկցիոնալ գնահատում իրականացնելու ենք առաջին անգամ հաշմանդամության սահմանման համար, այսինքն արդեն իսկ անձի ֆունկցիոնալության գնահատման համար դիմաց քաղաքացիներին, եւ մինչեւ դեկտեմբերի 31 գործելու է վերափորձակնությունների կրկնակի փորձակնությունների դեպքում բժշկասոցիալական փորձակնությունը։ Սա շատ կարեւոր է եւ ուզում եմ եւս մեկ անգամ առադառնալ սրան, այսինքն մենք ֆունկցիոնալության գնահատում փետրվարի 1-ից կանենք առաջին անգամ երբևէ դիմացներին եւ պարտավորություն ենք ստանձնում մինչեւ 2023 թվականի դեկտեմբերի 31-ը ամբողջ համակարգը ներդնել արդեն բոլոր դիմողների համար, իսկ այդ ժամանակահատվածում կրկնակի փորձակնությունների պարագայում մենք կանենք իրականացնենք բժշկասոցիալական փորձակնություն։ Պիտի ասեմ նաեւ, որ որոշակի լիազորություններ են վերապահվում նաև լիազոր մարմնին, լիազորող նորմ ենք ապահովում գնահատող մասնագետների ռեստրի ստեղծման եւ սպասարկման կարգը հաստատելու մասին։ Մենք գիտենք, որ ներկայումս փաստաշրջանառությունը բացառապես տպված թերթոնների եւ թղթերի ձևաթղթերի միջոցով է իրականացվում, իսկ բժշկասոցիալական փորձակնություն իրականացնում են ստատիկ հաստատված բժշկներից միայն բաղկացած խմբեր, ապագայի մոդելում, ֆունկցիոնալության գնահատման մոդելում մենք ունենալու ենք ռեստր, որը որ թվային գործիք է, որը հիմա ստեղծման գործընթացում է եւ շուտով կգործարկվի, որտեղ բացառել ենք
հնարավոր բոլոր փաստաթղթաշրջանառությունը, այսինքն ստեղծվում է մի թվային գործիք, որը փոխգործելի կլինի առողջապահության e-health համակարգի հետ, ԿԳՄՍՆ մեր գործընկերների կրթական մյուս համակարգների հետ, որպեսզի քաղաքացին այլևս թղթերով մի գերատեսչությունից մյուս գերատեսչություն չգնա։ Եվ թվայնացման գործիքն էլ հնարավորություն է տալու ամբողջությամբ պետությանը հասկանալ, թե ինչպիսի թվային մակարդակում նաև եւ ամբողջական պետական եւ թիմ մարմիններից ինչպիսի հատկացումներ են իրականացվում մեկ անձի կտրվածքով, որովհետեւ հիմա այդ թվային շտեմարանները փոխգործելի չեն եւ անհնար է ուղղակի հասկանալ, թե X հաշմանդամություն ունեցող անձը, բացի սոցիալական կարգավիճակով պայմանավորված, օրինակ կենսաթոշակներից, կրթական առողջապահական երաշխիքներից, այլ ինչ ընդհանրական մեկ թվով ինչպիսի ծառայություններ է ստանում։ Կարևոր է նաև այստեղ առանձնացնել e-disability, որի թվային մեր գործիքի անունն է, դրանից բխող ծառայությունների անհատական ծրագրի ձևակերպման պահանջը, որը որ նաև կարողանալու ենք թվայնացման միջոցով էլի բոլոր վերեթվարկած ծառայությունները ապահովել քաղաքացիներին երաշխավորական բնույթից արդեն աստիճանաբար ըստ կարիքի եւ տարիքի եւ գնահատված ֆունկցիայի համաձայն տարատեսակ ծառայություններ առաջարկել, որովհետեւ հիմա Հայաստանի Հանրապետությունում բոլոր նման ծառայությունները ուղղակի մատուցվում են կարգավիճակով պայմանավորված, այսինքն եթե դու ունես հաշմանդամություն ունեցող երեխա կամ հաշմանդամություն ունեցող անձ առաջին կամ երկրորդ խումբ, ստատիկ բոլորին նույն տեսակի ծառայություններն են առաջարկվում, իսկ նույն խմբի անգամ, հա, առաջին խումբ ունեցող քաղաքացիների պարագայում կարիքները կարող են եւ ծառայությունների ինտենսիվության պահանջը կարող է լինել տարբեր։